Այսօր գիտեք, որ աշխարհում ամենակարևորագույն խնդիրը դա գլոբալ տաքացման խնդիրն է եւ տարբեր հարթակներում Փարիզյան համաձայնագրի հետ կապված, իհարկե մենք մեր չափերով փոքր ենք աղտոտման աշխարհով եւ այլն CO2-ի արտանետումների, բայց ինչ եք կարծում, այս առումով հաշվի առնելով այն հրդեհները, որ եղան մեր հարաբերությունում, իհարկե Աստված մի արածել լինեմ, բայց չեն կարող խուսափել մենք Եվրոմիության հետ այս համաձայնագրի շրջանակներում կամ այլ միջազգային ինտեգրման շրջանակներում ակնկալիքներ ունենք, ասենք արտակարգ իրավիճակների մեր համակարգը ավելի նորացնելու, ավելի ճկուն դարձնելու, թե այս առումով մենք որոշակի ինչ դիրքավորում ունենք, էլի խնդրեի պարզաբանեք։ Այո, Հայաստանի Հանրապետությունը արտանետումների մասով մեծ կշիռ ունի համաշխարհային արտանետումների ծավալում, բայց Հայաստանի Հանրապետությունը շատ խոցելի է։ Հայաստանի Հանրապետությունը համարում է տարածաշրջանում 4-րդ ամենախոցելի երկիրը կլիմայի փոփոխության հետևանքով, եւ խոցելի են բազմաթիվ ոլորտներ, մասնավորապես անտառային ոլորտը, էկոհամակարգերը, գյուղատնտեսությունը, ջրային ռեսուրսները եւ այլն։ Արդեն մեր մոտ մենք ունենք միջին ջերմաստիճանի 1.3% բարձրացում և տեղումների 9% նվազեցում, սա նշանակում է, որ արդեն ազդեցությունը մենք կրում ենք, և ակտիվորեն ներգրաված ենք տարբեր և ԵՄ-ի հետ տարբեր աշխատանքներ, մասնավորապես ես նշեցի ԵՄ-ն կլիմայի համար ծրագիրը, որը տարածաշրջանային ծրագիր է, ինչպես նաև առանձին անդամ երկրների հետ մի շարք գործողություններ ունենք նախատեսված։ Այս տարի մենք նաև Ավստրիայի հետ համաձայնագիր ստորագրեցինք, որի շրջանակներում նախատեսված է կլիմայի աշխատանքները, ինչպես նաև միջազգային ավելի կանաչ կլիմայական հիմնադրամի հետ աշխատանք, այլ աշխատանքներ։ Մեծ աշխատանք պետք է կատարվի, որպեսզի Հայաստանի տնտեսությունը, Հայաստանը ամբողջովին հարմարվի կլիմայի փոփոխության հետևանքներին։ Մենք ունենք մեծ ծրագիր, ազգային ադապտացիոն ծրագիրը, որի շրջանակներում բոլոր ոլորտների համար մշակվելու է ճանապարհային քարտեզներ։ Գյուղատնտեսության ոլորտը պետք է իմանա, որ ջերմաստիճանի փոփոխության և տեղումների փոփոխության հետևանքով ինչպիսի ազդեցություններ կկրի նույն էներգետիկան, նույն էկոհամակարգերը։ Շատ մեծ աշխատանքներ են իրականացում, երկու բառով նշեմ, որ կանաչ կլիմայական հիմնադրամը, որ աշխարհի ամենամեծ կլիմայական հիմնադրամն է, Հայաստանը առաջինը Եվրոպայում և Ասիայում խոշոր դրամաշնոր է ստացել շենքերի էներգետիկ անվտանգության, շենքերի էներգետիկ արտանետումների նվազեցման ուղղությամբ։ Հայաստանը միակ երկին է տարածաշրջանը, որ ունի ազգային իրականացող մարմին, դա շրջակա միջային նախարարության ծրագրի իրականացման գրասենյակն է, և Հայաստանի ներկայացուցիչը այս պահին նաև հանդիսանում է կլիմայի կոնվենցիայի խորհրդի անդամ։